Դուք տեղյակ եք այս պահին ինչը, ինչ բանակցություններ են ընթանում, որովհետև քիչ առաջ Դավիթ Մինասյան Դաշինքի ավականու անդամը նշեց, որ երեք քաղաքական ուժերը փորձում են կոնսենսուսի գալ հանուն ժողովրդավարության, հանուն ժողովրդի եւ խաղաղ պայմաններում ուղղել համայնքի ղեկավար։ Այդ բոլորը ճիշտ նշվեց, ես դուք որ հարցազրույց եք վերցնում, ես մի քիչ այն կողմ կաղնացեի, լսեցի թե ձեր հարցադրումները, թե Դաշինքից մանդատ ստացած ավականու անդամի պատասխանելը բոլորը հստակ ներկայացվեց ձեզ։ Ամեն ինչ ճիշտ էր, կետ առ կետ։ Բանակցությունները արդեն կարող եք դուք համարել, որ վերսկսված է։ Ինչպեսին է Ապրելու երկիր, կուսակցեմ, դիրքորոշ։ Տեսեք, օրակարգ, այսպես ասեմ, հա, օրակ ամեն հարց քննարկվելուց, տեսեք, ուրեմն առավոտյան այստեղ հավաքված ամբոխը մի բան էր հուշում ավականներին, որ մանդատը մենք ենք ձեզ տվել, ժողովուրդն է ձեզ տվել, դուք պիտի ամեն ինչ անեք, ոնց որ ժողովրդի սրտով, հա, ու հիմնականը դա հենց պատճառը դարձա, որ մյուս ավականներն էլ նշեց, որ բանակցությունները վերսկսված են հենց ժողովրդի համար, որ համերաշխության ֆոնի վրա պիտի իգորս լինի։ Ոչ, այստեղ հավաքվածներից այստեղ տարբեր են, այստեղ տար ժողովուրդն է մանդատը տվել, մի 5 մետր այն կողմ, որ հավաքված են Դավիթ Մինասյան կուսակցությունների դաշինքին տված ձայներ, տված մարդիկ, մյուս կողմը Ապրելու երկիր կուսակցությունը կամ մյուս կողմը ԿՊ-ն է, դա ընդհանրապես կապ չունի։ Դե մտավախություն կար, որ ժողովրդի սրտով հաստատ չէր լինի ինչ-որ փակ դռների ետևում նիստ անցկացվեր, առաջ ամենաառաջինը դրանից էր, հա, ժողովրդի մոտ ոգևորվածությունը, քանի որ ծանոցումը երբ որ տրված էր, այնտեղ հստակ ներկայացված չէր, որ նիստը լինելու է փակ դռների ետևում, իսկ օրինապահ մարմինները մեզ չեն տեղեկացնում ու օրենքի ընկետը չեն ներկայացնում, որ պետք է նիստը կատարվի փակ դռների ետևում, հենց ամենաառաջինը դա ժողովրդի մոտ բացասական ոգևորվածությունը առաջացրեց, այդքանը կարող եմ ասել։ Ես ավելի քան վստահ եմ, որ այս բանակցությունները ինչ-որ դրական փոփոխություններ կտան ժողովրդի մոտ, մի փոքր պիտի սփոֆի, հա, այս ոգևորվածությունը, տեսեք, մեր մոտ, հայ ժողովրդի մոտ մեր պատերազմից հետո մի փոքր փորձել են ինչ-որ տոնական տրամադրություն ստեղծել, բայց տոնական տրամադրությունը արդեն դեռ չվերջացած, այստեղ օրինապահ մարմիններն են ինչ-որ հակաբաներ փորձում անել, պիտի ժողովրդի սրտով լինի, ուրիշ շանս չկա, հա, պիտի ժողովրդի սրտով լինի, կապ չունի, որ մյուսը 27% զայնա, մյուսը 49%-ը, մյուսը 22%, մյուսը 23%, այդ բոլորը պիտի համախմբվեն իրար հետ, որ միասին կառավարեն այս 9 գյուղերը, բրոնզ պիտի դառնանք, մենք ինչներիս ապետ ժողովուրդը բացական տրամադրվեն մեկը մյուսի հանդեպ, հա, տեսեք, նա Դավիթ Մինասյանն է ձայնը տվել, նա աբան Վալոդիա Գրիգորյանին, մյուսը Լյուտվիկ Գյուլնազարյանին, ինչներից է պես ժողովուրդ, պիտի համախմբված միասին աշխատենք, բայց մինչև այս կարծես թե այդ համախմբվածության որոշումը չկար, հիմա է այդ որոշումը կայացվել, տեսեք, երբ որ Վալոդիա Գրիգորյանը հավաքեց 49%, մենք հենց այդ օրը շտաբում երեկոյան իմացանք դրա մասին, Վալոդիա Գրիգորյանը ինչ-որ չափով ոնց որ սենց ավելի շատ ուրախ էր դրա համար, որովհետև ասեց, սա մեզ ինչ-որ քայլ է տալիս, որ երեքով միասին աշխատենք, ասեց, ավելի լավ ասեց, որ 50-ից չենք մենք գրանցել, արդյունքը ավելի լավ, 49%, այսինքն շանս կա, որ երեքով միասին կհամախմբվենք, կաշխատենք, մենք այդ առաջարկությունը արել ենք, Վալոդիա Գրիգորյանը հստակ այդ փաստը արձանագրել է, հա, որ մենք ուզում ենք երեքով միասին համերաշխ աշխատենք, թե բանակցությունները ինչպես կգնա արդեն, դա
կուսակցությունների եւ նրանց ներկայացուցիչների որոշելու հաստատ միասին պիտի կլոր սեղանի շուրջ նստեն եւ բանակցեն եւ հիմա ես շատ ուրախ եմ որ նիստը սկսվելուց առաջ կուսակցության տարբեր կուսակցության ներկայացուցիչները եկան այդ փաստին իսկ ո՞րն է ձեր հիմնական նպատակը գնալ նոր ընտրությունների մենք դրան ենք համաձայն ապրելու երկիր կուսակցությունը պաշտոնական էջում հստակ նշել է որ մենք անգամ համաձայն ենք այսքանից հետո գնալ նոր ընտրություններին մենք համաձայն ենք դրան ժողովուրդն է մեզ ընտրել մենք ձայները չգիտեմ նկողի չենք հանել դրել ժողովուրդն է մեզ ընտրել մենք ամեն ինչով համաձայն ենք մենք ժողովրդի մեջ ենք մենք հենց հիմա ենք ժողովրդի մեջ Փարաքար համայնքն է այս խոշորացված համայնքների կենտրոնը ժողովուրդը հավաքվել է այստեղ համայնքի կենտրոնում ու սպասում են ամեն որոշման էլ սպասում են բայց այդ ամեն որոշումը պիտի կատարվի ժողովրդի օգտին։ Որ նոր ընտրություն լինի արդյունքներ արդյոք նույնը կլինեն ձեր կարծիքով։ Արդյունքները երեքինը նկատի ունեք, թե առանցին հենց ապրելու երկիր կուսակցությանը։ Ես միայն մի բան կարող եմ ասել, 49% այդ ցայն տված ժողովուրդը հաստատ իր կարծիքի մեջ չի փոշմանել։ Դրանից ավել ինչ կլինի, ես թվում է դա Աստված միայն գիտի։ Իսկ չեք բացառում, որ բանակցությունների արդյունքում ձեր ուժը կոմ կքբի արկի Դավիթ Մինասյանի տեխնացիանը։ Ճիշտ ասած, այդ հարցը այդքան էլ ճիշտ չհասկացա ես բանը, որ դուք տվեցիք, բայց ձեր հարցը հասկացա, բայց ինչ չի թվում դա այդքան էլ տեղին էր, ես ասում եմ, ամեն ինչ պիտի կատարվի բանակցությունների նկատմամբ, պիտի կատարվի ի օգուտ ժողովրդին։